Не хочешь мешкинка? Погоран зона. Дисни, Эраси, Дусни, Эраси, Дусни, Абеба, Иди, Абеба, Иди, Абеба, Иди, Абеба, Дусни. Мы что, находимся на КВН, что ли? И каждый тут упражняется в своем юм, и возможности, как юмрицы, у нас самые лучшие юмористы в компании. Я что-то вас не пойму. Мы здесь для чего? Мы для чего здесь собрались-то? Հարգելի գործընկերներ, երեք ընկերության խոշոր սպառողների հետ աշխատանքի դեպարտամենտի կոլեկտիվի հետ հանդիպման ընթացքում գլխավոր տնօրենը հայտնեց, որ ընկերությունում սպասվում են կառուցվածքային փոփոխություններ. Մոտ ժամանակներս նախատեսվում է իրականացնել ընկերության կանոնադրությամբ նախատեսված կորպորատիվ միջոցառումներ ՀՊԲ կենտրոնական գրասենյակի նոր վարչակազմակերպական կառուցվածքն ու հաստիքացուցակը հաստատելու համար։ Ընկերության վարչակազմակերպական կառուցվածքի ձևավորման ընդհանուր մոտեցումներից մեկը կենտրոնական գրասենյակում միայն կառավարչական անձնակազմի պահպանումն է, արտադրական անձնակազմը տեղափոխելով ընկերության մասնաճյուղ է։ Այդուհանդերձ, յուրաքանչյուր աշխատակից ընկերության համար այսօր շատ կարևոր է թե որպես մասնագետ և թե որպես մարդ։ Այդ իսկ պատճառով ընկերության կողմից կքննարկվեն բոլոր հնարավորությունները և յուրաքանչյուր աշխատակցի համարժեք աշխատանք կառաջարկվի Երևանի այս կամ այն մասնաճյուղում պահպանելով աշխատանքի վարձատրման պայմանները, աշխատանքային պայմանագրերին լրացուցիչ համաձայնագրերի կնքման միջոցով։ Դեպարտամենտի բոլոր աշխատակիցներին արդեն իսկ պաշտոնական նամակներ են ուղարկվել աշխատանքի տեղավորման առաջարկում։ Ընկերությունը այսուհետ ևս հետևելու է աշխատանքային օրենսդրության պահանջներին և նույնն ակնկալում է իր աշխատակիցներից Հայաստանի էլեկտրական ցանցը։ Ինչի՞ նկատի ունի արտադրական, որ մեկ արտադրություն եք ստեղ, թե բոլոր մասնաճյուղերն են արտադրություն։ Ասացի, որ արտադրական մասը պետք է տեղափոխվի։ Ի՞նչ արտադրության մասին ասացի։ Այդ դեպքում ինչի՞ մասնաճյուղ դառնանք մենք իրացման տնօրենության տակ։ Մանուրից հետո գնում մասնաճյուղ։ Մենք որպես Հայաստանի էլեկտրական ցանցը սարքելու դեպարտամենտ։ Ի՞նչ արտադրության մասին ասացի։ Որպես մասնաճյուղ նորմալ աշխատել ենք որպես արտադրություն։ Պայման պետքա զոհ։ Հավելի չի ասել։ Մեր մասնաճյուղի կարգավիճակը ինչու՞ չվերականգնել։ Նույն քանակի կիլովատժամ մենք ենք սպառել։ Говорить по очереди, раз. И спокойно говорить. Мы здесь зачем собрались? Поставать или выяснить вопросы, интересующие? И администрацию, и всех сотрудников нашей компании. В том числе и сотрудников. Насколько я знаю, я вот утром прилетел с Москвы, в 6 утра приземлился. У нас нет, здесь никто вольных нет. Եթե դուք տեղյակ չեք, Նատաջան, Նատաջան, եթե տեղյակ չի, իրար ասեք տեղյակ չի, պատասխանելու մեր հարցերին, որ ուզում ենք ուղենք պարոն իրողությունը ասենք, Ուրազա ջան, իրողությունը ինքը չգիտի, հարց կա, ես ասեմ թե իրողությունը, թարգմանեմ ինչ ասաց, հետո դուք ձեր հարցերը կտաք, լավ, ուրեմն այն նամակը ինչի մասին, որ ես ասացի, այդ նամակները պատրաստվել են ձեզնից յուրաքանչյուրին ուղարկվելու են, ու խնդրեց նաև փոխանցեմ, որ եթե որևէ մեկը ցանկություն ունի հենց այս պահին տեսնելու, կարող է բարձրանալ կադրերի բաժին եւ Еще один момент. Я вот вам гарантирую, как один из заместителей генерального директора, но я зам по безопасности, что ваши права не нарушаются сейчас раз. Не еще раз. Еще. Вы давайте послушайте меня. Если вы хотите меня слушать, я просто уйду. Я не вижу, что... Можно один вопрос? Подожди минутку. Они не нарушаются, раз, и не будут ни в коем случае нарушены. Ваше трудовое соглашение, которое заключил каждый из нас, сотрудников компании, оно не нарушается. В нем там также записано, именно пока об этом мы, так сказать,
просто я в качестве объявления напоминаю вам, что там написано, что мы не имеем права с вами в забастовках участвовать. А это не забастовка, это не забастовка, это не забастовка. Вы работу выполняете. Какой забастовка? Не работает. В данный момент мы не понимаем свои обязательства. Это не забастовка. Мы все полномочия, что перед нами поставлены, мы все в норме. Насколько мне известно, разговор уже у вас с директором состоялся. Сегодня вам довели общее обращение и индивидуальное тоже, да? Каждому индивидуальное тоже там написано. Я их прочитал. Нарушений никаких нет. Мэнк эгэлэн карантин маснатчух. Երկար տարիներ գլխավոր տնօրեն Բիբինի կողմից հրամանով հաստատված դուրս եկավ նոր հրաման, որպեսի միանա լուծարել մասնաճյուղը եւ միանա իրացման տնօրինությանը։ Այն ժամանակ ինքը չէր մտածում, որ արտադրության բանը չի կարող դիրեկցիայի մեջ լինել։ Եվ ինքը իրեն հակասելով հիմա ասում է, որ եթե սխալ արա թող վերականգնի, եթե սխալ արա թող մեր մասնաճյուղը վերականգնի, մենք մեր հունով աշխատենք նույնպես ոնց որ միշտ մեր նորմալ ցուցանիշները ապահովելով։ Իսկ ես եղել եմ մասնաճյուղի աշխատողը 2.5 առաջ կրճատվել եմ։ Ինձ հավատացրեցին, որ դու պետք է անպայման աշխատես, դիմում գրեցի, դիմումը անգամ մակագրված, այս վիճակով ինձ ասացին կներեք, չենք կարող, դեռ արդեն մակագրած, ինչով են հավատացած հիմա մյուս աշխատողները, каждого направлено. Вопрос наш, вопрос не ответили. Зам по безопасности, а не по производству. Я могу предположить. Хорошо, что за. А сам и чек, Танорена Сута. Паспорт варчакан շենքում մի քանի մարդ են մնալու, իրանց էլ են հանում, այտենց հասկացան։ Այս շենքն էլ ազատում են, նոր տնօրինություն է ստեղծվում, նոր պայմանագրերի կնքման, եսի մինչ տնօրինություն։ Մեզ հանում են, որ այդ մարդկանց տեղավոր են ընդդեմ։ Դե ունեն, դուք չկա, բոլոր տեսակ ինֆորմացիաներն էլ ունեն, քիչ ունեն։ Մեկը ծրում են, մեկը ստեղծում են։ Կուրպատորը ինձ կանչել են։ Ու ինձ տեղեկացրել են, որ ձեր դեպարտամենտը չի լինելու։ Չի լինելու դեպարտամենտը։ Եվ որ թողուն դաշո, ասելա որ Բիբինը ձեզ հրավիրում է։ Գնացել են Բիբինի շարժիչը։ Դա Բիբինը։ Ոչ մի բան չի, ոչ մի կուրս է Բիբինը։ Ոչ մի հարցի չի պատասխանում։ Դու որդուք իմանաք, որդուս է, չենք հավատում։ Ինչի չենք հավատում։ Сейчас вас курсы делали։ Չի պատասխանում։ Ընդդեմ օրենը, չասենք որ ինչի չի հավատում։ Իրոբեները։ Դրանից հետո շատ լավ ուտուն էր, ժպ տալով ասել ձեր բոլորին հանում եմ։ Երկու շաբաթը քիչ միրոպե ժողովուրդ ջան, ցավոտան միրոպե, խնդրում եմ ձեզ, խնդրում եմ ձեզ։ Չէ, ես ասեմ ձեզ, շատ ժպիտով ուտուն էր, մեզի նստացրել ու մի անգամուց ասել ա, չի լինելու դեպարտամենտը, բոլորը դստուկվելու են, ես շոքի մեջ եմ ընկել, ու այդ ընթացքում ես հարցրել եմ գասպածին Բիբին, բայց ժողովրդի 41 մարդ, 40 մարդը ինչ ա լինելու, ասեց ես ինչ գիտեմ, ստորագրում են, երկու ամսով օրենք կա, ապրենք, սո ջնջվում են, գնում ենք, որ ասեմ, բայց մասնագետներ լավագույն, ասեց լավագույն մասնագետները, եթե տարբեր մասնաճյուղերում հետագայում կազատվի տեղեր, մենք հիանց կունենք աշխատանքի։ Ինչպես ես ես ասապածից ես կունենք աշխատանքի։ Ես շոքի մեջ դուս եկա, երկու շաբթյորը Զադանյան տվես թողունցին, որ բերեք, բաժանեք թղթերը։ Ես
եկել եմ ուրբաթ օրը ինձ մոտ, նստել եմ ու ես շշմատ, աշխատակիցներ եղել են դրսում աշխատանքի տեղը, երկու շաբթի օրն եկել եմ, ես պրոստը մեղավոր եմ աշխատակիցների մոտ, որ ես ժամանակի շուտ ասեցի, որ ես շուտ հավակեցի ասիս ես բանկա, չէ չէ իյանք բաժանում էին, ատեն է տպիտները տպաց այղ է, տպաց է. Насколько я понимаю, не было никакого решения совета директоров. Подождите, вы сообщаете, нарушились. Вам что, поставлена задача была? Да, да, задача была. Не верю. Если нет решения совета, как можно сообщать? Сейчас вы оправдываете. Есть, сказал. Бибинь сказал. Нет. Он сказал, я лечу в Москву. Если мы в Москву, я гну, пожалуйста. Поняли, он не может говорить. Я не отвечаю. Сейчас правда вини хотим. Я в каком базаре мы не можем. Нет, это не базар. Это как раз не базар. Я честный. Вы сказали людям. Я вам неправду. Неправда. Конечно. Вы же сами сказали, что не было принято совета директоров. Я до этого не дошел. Вы сами сейчас говорите. Я говорю, все, до совета директоров я собрал. Я не сказал еще. Я не сказал такого. Решение совета директоров есть? Вы говорите, нет. Нет, отсюда, когда собирали, оттуда сняли. Оттуда сняли. Это Эгеля уже 13 баней. Подождите, вы что, присутствовали на совете директоров? Эгеля 13. Я нет. Зачем говорить то, что мы... Эгеля, директор совета Эгеля 13. У нас там баца трекали, вон цая ситуация. Олег Мегиевичек Розу. Давайте конструктивно говорим. Все, мы с вами не хотим разговаривать. Все, все, давайте. Есть директор, который зайдет. Правильно. Есть трудовой договор. Решение директоров есть. Миропе, я сейчас говорю принципиально на перспективе. У нас есть трудовой договор. Есть законодательство. Армении есть. Оно должно выполняться. Оно в чем нарушено? Има тонорների խորհրդի որոշում կա։ Нет. Բա այսքան մարդու ինչի եք հայտարարում առանց տնորների խորհրդի որոշման, որ մենք չենք աշխատում։ Կարո՞ղ է տնորների Товарищ генеральный директор Перед всеми репортерами вчера он объявлял, что все сотрудники не будут работать. Уходи!